Այսօր կարդալու ենք Երեմիայի մարգարեության 11 գլուխը եւ Մաթեոսի ավետարանի 7-րդ գլխից մի հատված։ Տեսնենք մեր Տերը ինչ է խոսում հին ու նոր ուղտերով, մեզ ինչ է ասում։ Փառք ես Տեր Աստված մեր, ամեն։ Մի անգամ էլ հիշենք, որ Երեմիան Բաբելոնի գերությունից առաջ Իսրայելի մեջ հայտնված Աստծո ձեռքով կանչված մարգարեներ, որ խոսում էր ճիշտ եղելությունը։ Եվ տեսնենք Երեմիան ինչ է ասում, ու տեսնենք այդ անցած ժամանակի խոսքերը արդյոք ներկայում ունեն իրենց ներկա ազդեցությունը, թե այլևս դրանք ժամանակավրեպ բաներ են։ Անվամփոր եւ Որդվո եւ Հոգվույն Սրբո, ամեն։ Ահա խոսքը, որ Տիրոջ կողմից Երեմիային եղավ ասելով. Այս ուխտի խոսքերին ուշադրություն արա, եւ Հուդայի մարդկանց, Երուսաղեմի բոլոր բնակիչներին էլ հայտնեցեք, եւ դու նրանց ասա. Իսրայելի Տեր Աստվածը այսպես է ասում. Անիցյալ լինի այն մարդը, որ մտիկ չի անում այն ուխտի խոսքերին, որոնք ես ձեր հայրերին պատվիրեցի Եգիպտոսի երկրից, այն երկաթի հնոցից նրանց հանած օրից ու ասացի. Իմ ձայնից մտիկ արեք, ձեզ հրամայվածս գործադրեք, որպիսի դուք իմ ժողովուրդը լինեք և ես ձեր Աստվածը լինեմ, որպիսի հաստատեմ այն երդումը, որ ձեր հայրերին արեցի, այնպիսի մի երկիր տալու նրանց, որ կաթ ու մեղր կբխի, ինչպես այսօր երևում է։ Ու ես պատասխան տվեցի ու ասացի, ամեն, ով Տեր։ Տերն ինձ ասաց, այս բոլոր խոսքերը Հուդայի քաղաքների մեջ, Երուսաղեմի փողոցների մեջ կանչելով ասա, այս ուխտի խոսքերին մտիկ արեք, ու դրանք գործադրեք, քանի որ ձեր հայրերը հայրերին խստությամբ խրատեցին նրանց Եգիպտոսի երկրից հանած օրիցս մինչև այսօր։ Կանուխ ելնելով ասացի, իմ ձայնիս մտիկ արեք, բայց նրանք մտիկ չարեցին ու իրենց ականջը չխոնարեցրեցին, հապա ամեն մարդ իր չար սրտի կամակորության համեմատ քայլեց։ Ուստի ես էլ նրանց վրա պիտի բերեմ այն ուխտի բոլոր խոսքերը, որոնք ես նրանց պատվիրեցի, որ անեն, բայց նրանք չարեցին, ու Տերը ինձ ասաց. Հուդայի մարդկանց մեջ, Երուսաղեմի բնակիչների մեջ դավաճանություն գտնվեցավ։ Նրանք իմ խոսքերիս ուշադրություն չանելով, իրենց նախահայրերի անօրենություններին դարձան, օտար աստվածների հետևից գնացին, որպիսի նրանց ծառայություն անեն։ Իսրայելի տունը ու Հուդայի տունը իրենց հայրերի հետ արած ուխտս ավիրեցին։ Դրա համար Տերը այսպես է ասում. «Ահա ես այնպիսի չարիք պիտի բերեմ նրանց վրա, որից կարող պիտի չլինեն ազատվելու։ Ինձի պիտի աղաղակեն, բայց չեմ մտիկ անելու. Հուդայի քաղաքներն ու Երուսաղեմի բնակիչները պիտի գնան, պիտի աղաղակեն այն աստվածներին, որոնց խունկ էին ծխել, բայց նրանց ձախորդության ժամանակ պիտի բնավ չազատվեն այդ չարիքներից, քանզի քո աստվածները, ով Հուդա, քո քաղաքների թվի չափ եղան, Երուսաղեմի փողոցների թվի չափ, ամոթալի կրապաշտության համար սեղաններ, բահաղի խունկ ծխելու համար սեղաններ կանգնեցրիք, ուստի դու այս ժողովրդի համար աղոթք մի արա, ու նրանց համար խնդրվածքով ու պաղատանքով մի աղաչիր, քանզի երբ իրենց վրա հասած չարիքի համար ինձ աղաղակեն, նրանց մտիկ պիտի չանեմ, իմ սիրելիս ինչ բաժին ունի իմ տան մեջ, քանի որ շատերի հետ անօրենություն է գործել,
Սուրբ Զոհն էլ քեզնից վերցվեց, քանզի դու քուչարությունովդ ուրախացար։ Տերը քո անունդ, կանաչ գեղեցիկ ու բարեպտուղ ձիթենի դրավ, բայց դրա վրա մեծ աղմուկի ձայնով կրակ բռնկվեց, ու նրա ոստերը սպառվեցին։ Քեզ տնկող զորքերի Տերը քեզ չարիք կամեցավ, Իսրայելի տանը և Հուդայի տանը չարության համար, որ նրանք գործեցին ու բահաղի խունկ ծխելով ինձ բարկացրեցին։ Տերը ինձ իմացրեց ու այս հասկացրեց, այն ատեն ինձ նրանց չար գործերը ցույց տվեց, բայց ես մորթվելու տարվող ընտրված գարի պես էի, ու չգիտեի թե նրանք ինձ համար նենգություններ էին հնարում ասելով. Ծառը իր պտուղով կործանեցեք, նրանք կենդանիների երկրից բնաջինջ անենք, ու նրա անունը այլևս չհիշվի։ Սակայն ով Տեր, զորքերի, արդար դատավոր, որ սիրտն ու միտքն ես քննում, նրանցից առնելիք վրեժդ ինձ ցույց տվեցիր, քանզի իմ դատը քեզ հանձնեցի, ուստի Տերը այսպես է ասում. Անաթովթի մարդկանց համար, որոնք քո հոգիդ են փնտրում ու ասում, Տիրոջ անունով մարգարեություն մի արա, որպիսի մեր ձեռքերով չմեռնես, դրա համար զորքերի Տերն էլ այսպես է ասում. Ահա ես նրանց պիտի պատժեմ, կարիչները սրով պիտի մեռնեն, կտրիչները սրով պիտի մեռնեն, նրանց տղաներն ու աղջիկները սովամահ պիտի լինեն, նրանցից մեկը պիտի չմնա, քանզի ես անաթովթի մարդկանց վրա նրանց պատուհասի տարին չարիք պիտի բերեմ։ Սա մարգարեական խոսքա, ինչ կարդացել եմ, սպիտակ թղթի վրա սևով ինչ գրվածա, էդ դուք լսեցիք։ Հիմա եկեք գնանք նոր ուղտ, տեսնենք թե ինչ կա այս մարգարեությունների վերաբերյալ նոր ուղտում, բայց մինչև ընթերցանությունը մի բան հիշեցնեմ։ Հիսուսը իր բերանով ասաց. Ես չեմ եկել մարգարեությունները ու օրենքը ավերելու, փչացնելու, ոչնչացնելու, մի կողմ շպրտելու, հապա եկել եմ կատարելու։ Ու տեսեք Մաթևոսի 7-րդ գլխի 15-տնից ինչ է ասում ավետարանը մեզ, որ գրի է առնվել այն խոսքերը, որոնք դուրս են եկել Հիսուսի բերանից։ Զգուշ եղեք սուտ մարգարեներից, որոնք ձեզ կգան ոչխարների հանդերձներով, բայց ներսից հափշտակող գայլեր են, իրենց պտուղից պիտի ճանաչեք նրանց, միթե փշերից խաղող քաղվում է կամ տատասկից թուզ, այսպես ամեն բարի ծառ բարի պտուղ կտա, չար ծառ չար պտուղ կտա։ Բարի ծառը չի կարող չար պտուղ տալ, ոչ էլ չար ծառը բարի պտուղ տալ, ամեն ծառ, որ բարի պտուղ չի տալիս, կկտրվի ու կրակը կգցվի, ուրեմն իրենց պտղից պիտի ճանաչեք նրանց։ Ոչ թե ամեն ով, որ ինձ Տեր Տեր է ասում, պիտի մտնի երկնքի թագավորությունը, հապա նա, որ իմ երկնավոր հոր կամքն է կատարում, շատերը այն օրը ինձ պիտի ասեն. Տեր, Տեր, չէ որ քո անունով մարգարեություններ արինք, քո անունով դևեր հանեցինք, քո անունով շատ հրաշքներ գործեցինք։ Այն ժամանակ հայտնապես նրանց պիտի ասեմ, թե ես բնավ ձեզ չէի ճանաչում, մի կողմ գնացեք մոտիցս դուք, որ անօրենություն էիք գործում, իմ մոտից մի կողմ գնացեք, որ անօրենություն էիք գործում։ Մենք տեսնում ենք մի հասարակության մասին է ավետարանը մեզ խոսում, որ Տիրոջ անունն են տվել, Տիրոջն են կանչել, իբր թե Տիրոջով են արել բաներ, բայց այդպես չի, նույն ինքը Արարիչ Աստվածը մարդացյալ Հիսուս Քրիստոս եկավ,
ասում է նրանց պիտի ասեմ դեռ անցյալից ձեզ չէի ճանաչում եւ մեզ սովորեցնում է ինչպես զանազանենք այդ մարդկանց ասում է ծառը իր պտուղից է ճանաչվում ուրեմն գիտություն ամենքիս եթե մենք ուզում ենք բարին ճանաչվենք ուրիշները պիտի վկայեն մեր բարի պտուղի մասին ոչ թե ես պիտի վերկենամ պատմեմ թե ես ինչպիսին եմ Դուք էլ ձեր տեսածը, լսածը, հասկացածը մոռանաք, ինչ ես եմ ասում, նույնը դուք կրկնեք։ Համաձայն եք ինձ հետ։ Համաձայն չեք։ Այդ էլ ձեր գործն է, բայց զգուշ լինենք, որովհետև իրար գովելով ոչ երկնքում կարող ենք բարձրացնել, ոչ էլ փնովելով կարող ենք երկնային փառքից պակասեցնել։ Բայց եթե մենք Սուրբ Հոգի ձայնին հնազանդ մարդիկ ենք, մենք անպայման լավը վատից, չարը բարուց, սխալը ճշտից կարող ենք զանազանել։ Տեսեք Աստված Երեմիայի հետ ինչ է խոսում։ Ճիշտն ասած ասել եմ Երեմիա, Երանի քեզ, Երանի գոնե կյանքներիս մեջ րոպեներ ունենայինք, որ քո նման անկեղծ զրույց ունեցած լինեինք Աստծո հետ։ Սա հավատի կյանքում ամենակարևոր բանն է, ու մենք տեսնում ենք, որ Երեմիայի մարգարեության մեջ Աստծո ուզածնել է մեզանից դա։ Աստված ասում է, հիշեք, ձեր հայրերի հետ ուխտ եմ արել, որ պիտի բերեմ այս կաթ ու մեղր բխող երկիրը։ Բերել եմ, ու հիշեք, թե ինչից եմ ձեզ ազատել, ասում է, Եգիպտոսի հնոցից հանեցի։ Ահա որ բանա, ոնց որ դեր կենթանիները կան, որ պատմում են, մեկ ասի, ինձ գերմանական համակենտրոնացման ճամբարից մեկ եկավ դուրս բերեց։ Այդ մարդը ինչ հերոս մարդ կլնի չէ, որ մտնի համակենտրոնացման ճամբար ու դատապարտված մեկին էլ հետը դուրս բերի։ Սրանից էլ բետար էր Իսրայելի վիճակը Եգիպտոսում։ Դուք պատկերացնում եք ամեն ծնունդ ստուգվի եւ բոլոր արուները ոչնչանան։ Ես չեմ ասում, արու ստեղծագործությունը շատ մեծ առավելություն ունի, քան թե էկը, որովհետեւ Աստված սերունդ թողնելու համար է երկու սեռն էլ ստեղծել, բայց եթե մի սեռը բացակայի, ավտոմատիշ կլինի, սերունդը կոչնչանա։ Ամենահավոր փաստը Իսրայելը կանգնած էր ոչնչացման եզրին։ Իսրայելը չարաչար աշխատելով, ստրուկի կյանքով ապրելով, շատ վատ վիճակի մեջ էր, սերնդի ոչնչացման առջև էր կանգնած։ Եվ Աստված էս Իսրայելին բերեց, ինչ հրաշքներով բոլորդ գիտեք, հասցրեց այդ կաթ ու մեղր բխող երկիրը, ու քանի սերունդը անցել, որ մտել են այդ կաթ ու մեղր բխող երկիրը, ու այնքան չարիք են գործել, որ Աստված ստիպված Բաբելոն պիտի գերության ուղարկի։ Կարդում ենք, ասում է Աթամից Աբրահամ, չէ՞, Հիսուսի ազգաբանությունը, Աբրահամից գալիս է որտեղ։ Բաբելոնի գերություն, քանի սերունդ 14 սերունդ, որից հանենք, Աբրահամ, Իսահակ, Հակոբ, հա? 13-ը հանենք, 11 սերունդ, այս ազգի հետ, 400 տարին էլ հանենք, որ Բաբելոնում, Եգիպտոսում գերի են մնացել, հա? Մի 3 սերունդ էլ ըտեղ հանենք, 4 հանենք, եկեք 4 հանենք, 8-9 սերունդ, Աստված բերելա, հրաշքներ ցույց տալով, ազատագրել, այս ազգի մեջ իր բոլոր զորությունները ցույց ա տվել ու մի բան ա պատվիրել, ասում ա ես օրենքով քո հետ ուխտ արեցի, ես քո նախահայրերի հետ այս օրենքի ուխտը չարեցի, քո հետ եմ անում, Իսրայելին բերե կանգնացրե Հորդանանի եզրին,
Եվեն Մովսեսին, որ մի քիչ հետո պիտի հոգին առնի ու տանի, Հորդանանի եզրում այդ օրենքի ուխտի մասին հիշատակություններ անում։ Ճիշտ է։ Այսօր ցավով պիտի ասենք, մի բան, որի անունը Աստված ուխտ է դրել ու օրենք, այսօր շատ տեղերում այս օրենքը հետամնաց, ժամանակավրեպ մի բան է համարվում։ Ինչ մեծ անկում Աստծո ժողովրդի մեջ։ Մարդը ով է, որ Աստծո դրած ուխտը ժամանակավրեպ համարի։ Մանավանդ որ Աստծո միածին որդին եկել ու մեզ ասում է, ես չեմ եկել ավերելու, ես եկել եմ կատարելու։ Ու մենք տեսնում ենք նաև մարգարեական խոսքը։ Աստված այսքանի սերունդին Հորդանանից անցկացնելուց հետո համբերում ու անընդհատ մարգարեներով խոսում է։ Ու Երեմիայի նման մի մարգարե է հանում։ Հիշում եք Երեմիայի առաջի Աստծո հետ զրույցները։ Տեր Աստված, ես մանուկ եմ, յանի ուն կուզես տար ինձի մի տար խոսելու։ Ես լավ չեմ հասկանում, ինձի կսպանեն։ Շատ անկեղծ է խոսում։ Աստված ուզում է մենք էլ այսօր անկեղծ խոսենք, որ ասենք ճիշտ է, քոնն է, բայց ես ինչ եմ, վախկոտ եմ, թերի եմ, իմ մորթի համար հոգ եմ տանում։ Աստված էլ ասում է, ոչ մեկը չպիտի կարենա քո կյանքին կպնի, չի ասում քեզ վնասներ չեն տալու, բայց կյանքդ չեն կարողանալու խլեն։ Ու ես Երեմիան տեսեք ինչ է մարգարեանում ու ասում, գնա ասում է, նախ այստեղ հիշատակում է Երեմիայի ծննդյան վայրը, այդ քաղաքից սկսած Հուդայի բոլոր քաղաքներով և հատկապես Երուսաղեմ քաղաքին ասա, ես բարկացել եմ, ես հա ուզեցի ձեզ համբերեմ, հա ուզեցի ձեզ շտկեմ, հա ուզեցի իմ խոսքով ձեզ խրատեմ, բայց դուք ինչ չարեցիք, չէ, այո, ուշադրություն չդարձրեցիք։ Տեսեք, Աստծո ուզած է ինչ է մեզանից, ինչ էր ուզում Իսրայելից և այսօր ինչ է ուզում մեզանից, որ մենք ամեն օր լսենք իր ձայնը։ Գիտեք, Սուրբ Գիրքը կարող ենք կարդալ, բայց չլսել Աստծո ձայնը։ Համաձայն եք, թե չէ։ Երբեմն մենք Սուրբ Գիրքը մենակ գիտենք այս փոքր տուփի մեջ, Սուրբ Գիրքը չգիտենք այս մեր սրտի խորքերում, չգիտենք մեր կյանքի ամբողջ էությամբ, բայց Աստված ուզում է, որ մենք իրեն ինչպես պաշտենք, մեր հոգով, սրտով, ամբողջ էությամբ ու շատ սիրելով պաշտենք իրեն։ Մենք եթե իր խոսքը չհասկանանք, գործնական կյանքում կարող ենք ճիշտ փոխհարաբերություն զարգացնել։ Երբեք։ Դրա համար շատ կարևոր է, որ մենք սկզբում խոսքի ընկալմանը ուշադրություն դարձնենք, ճիշտ լսենք այն, ինչ որ Աստված է մեզ խոսում, հետո գործենք այն, ինչ որ Աստված մեզ խոսել է։ Երբեմն մենք պիտի խոստովանենք, մեր սրտում գիտենք Աստված մեզ ինչ է ասել, դեպքեր կան Աստված ասում է, գործ չունես, մի գնա, մի արա, մի խառնվի, իա, ոնց կլնի, չէ, որ բոլորը գիտեն, ես ես եմ, ինչ եղավ, իմ եսը ավելի բարձր կանգնեց, քան Տիրոջ հրամաններ, ինչ ենք անում, գնում չարաչար հարվածների ենք ենթարկվում, մեր թշնամին, իր ուզածի նման ջաղջախում է մեզ։ Մյուս բանը, որ մենք ոնց իմանանք, մեր ընթացքը ճիշտ է թե սխալ, միշտ հիշեք, օրենքը պատահական մի բան չէր, օրենքը Աստծո ուխտն էր մարդկանց հետ, և մենք պարտավոր ենք օրենքի կետերը տառացիորեն կատարել, բայց մենք լինելով քրիստոնյա առաջին ազգը, գնացեք Հայաստանով մեկ, հարցրեք, ասեք, օրենքը ինչ էր, Աստված ինչ օրենք էր տվել մեզ, լավագույն դեպքում պիտի սկսեն թվարկել մի սպանի, մի շնացի, մի գողացի, մի զպարտի, շատ էրն էլի սպար մոռացել են, որ հարևանի ունեցվածքին չպտի ցանկանա,
Որովհետև դրա մասին ոչ մտածել են, ոչ ճանկենարել, ոչ էլ փորձել են հանկարծ այդ բան չանեն։ Ինչ է դուրս գալիս։ Մենք ընդամենը օրենքի 4 կետ գիտենք։ Բա այն առաջին 5-6 կարևոր կետերը մեր առօրյան ապացուցում է, որ դրանք մեր մեջ իսպար չկան։ Ես եմ քո Տեր Աստվածը, ինձնից զատ ուրիշ Աստված չունենաս։ Այսօր ես ձեզ Աստվածներ թվարկեմ, որ թափառում են Հայաստանով մեկ ու համարյա պիտի անկեղծ խոստովանենք, բոլոր ընտանիքներիս հյուր են լինում, բամփասանք, չարախոսություն, սուտ, կեղծիկ, ատելություն, զրպարտություն, համաձայն եք։ Այո, այո։ Եվ դեռ կարող ենք գնալ կրապաշտությունների ուրիշ տեսակների, նայեք սուրճ խմելը ու բաժակ շրջելը։ Շատ երիտասարդներ դա արդարացնում են ուրախ ժամանց անվանելով։ Շատերը տեղեր են մտնում, զորությունների տակ են ընկնում, որ իրենք էլ չգիտեն քթները ուր են խոթում։ Ինչու? Որովհետև մեզանից չեն սովորել երկինք երկիր արարող կենդանի Աստծո հրամանի ճշտությունը, իսկությունը պահելը։ Աստծո ուզածը, ինչի եմ Սուրբ ծնունդից առաջ ես բոլորը խոսում, ինչ Սուրբ ծնունդ պիտի տոնենք, որ Աստծո սրտով լինի, եթե մեր կյանքերով ուղիղ չկանգնենք այդ ծնված տիրոջ առաջ, ճիշտ է թե չէ։ Ոչ մեր շքեղ խաղալիքները, տոնածառները, այսօր տեսեք, կամած-կամած զարգանում ենք, դռներից վրա ենք բանման կպցնում, որ մենք էլ ենք առաջ դիմը, այս կողմ, այն կողմ, բայց դռների հետևում այդ մեր առաջ դիմությունը ուր ա մեզ տարել, որ փորը Աստված ա ու մեր եսն ա թագավորողը։ Մենք սրանցից պիտի հրաժարվենք։ Մենք պիտի հրաժարվենք ու գնանք մեր տիրոջ պատվիրածի կողքը կանգնենք։ Տեսեք, ինչի այս խոսքերի մեջ մի տեղ ասում ա Հուդա, մի տեղ ասում ա Իսրայել։ Սողոմոն թագավորից հետո նույն Իսրայելը երկու մասի բաժանվեց։ Հիշում եք, որ վերարկում վերցրեց, պատրեց ու ասեց, Իսրայելը այս վերարկուի մասին երկուսի պիտի, նման երկուսի պիտի բաժանվի։ Մեկի անունը կոչվեց Իսրայել, մյուսինը կոչվեց Հուդա։ Հուդան այն թագավորությունն էր, որը Երուսաղեմի շրջանում էր։ Իսրայելն էլ այն թագավորությունն էր, որ իր մայրաքաղաքը որը դարձրեց, հա՞, այո, Սամարիան դարձրեց, ինչ արեց թագավորը, ասում ա չլինի հա այս մարդիկ գնան Երուսաղեմ ուխտի, Աստված պատվիրել ա այնտեղ գնացեք, թագավորը որոշում ա, յա ուր գնան, լավ չի որ գնան, ես թագավոր եմ, էլ ի՞նչ թագավոր, որ իմ հրամանները չպտի անցնեն, սեղաններ աշինում, նոր Աստված պաշտության մոդաները առաջ բերում, ասում ա դուք ձեր զոհը էստեղ արեք։ Հիշում եք Սամարացի կնոջ անկեղծ զրույցը Հիսուսի հետ։ Ասում ա մեկը ասում ա Երուսաղեմում, մեկն ասում ա սարերի վրա, ամեն մեկը մի բան ասում ա, բա մենք ինչ անենք, որն ա ճիշտը։ Մենք բոլորս այս կնոջը ինչ որ անուններ ենք դնում, ուղղակի պիտի ասենք անկեղծ Աստծո կամքը փնտրող միկին։ Ճիշտ է թե չէ, ի՞նչ անենք, որ ճիշտ լինի, ո՞նց անենք, որ ճիշտ լինի։ Մենք տեսնում ենք, որ ժամանակները կարող են մեզ ծռել ու տանել, և մենք շեղվենք այս Մաթևոսի ավետարանի այս խոսքից, որ ասում ա մարգարեին, մարգարեությունը իրա պտուղից ճանաչեք։ Մի օր մեկը եկավ, ասես, քույրիկ ջան, ես շատ եմ ուզում քարոզիչ դառնամ, ասի շատ լավ ես անում, ով լավ բանի ձգտումը շատ լավ անում, ասես, դե դու ինձի գրքեր տուր, որ ես կարդամ քարոզիչ դառնամ։ Գիտեք ինչի ենք մենք ուզում իրարով քարոզիչ դառնանք,
Որովհետև մենք մոռացել ենք, որ քարոզողը պիտի իմանա ինչ է ժողովրդի պետքը, Աստծո հետ խոսի, գա ժողովրդին ասի։ Ոչ թե մի քանի բաներ են հեքիաթ ասացի նման, երեխեքը մեզ ասում են հեքիաթ պատմեք, չի՞։ Երբեմն մենք մոռանում ենք հեքիաթները, մոնտաժել ենք անում, հետո մեզ հիշեցնում են, չէ՞, այդ որ պատմիր այդ հեքիաթից, չերեն հեքիաթից է։ Ճիշտը տենց էլ ներկայացնում ենք Սուրբ Գիրքը, ինչու՞։ Որովհետև մենք Աստծոն մեզնից վեր չենք ընդունում։ Չենք մտածում, որ իրավունքով եմ եկել կանգնել այստեղ, եթե այդ երկինք երկիր արարող Աստծո ուզածը չպիտի խոսեմ։ Համաձայն եք թե չէ։ Եթե Աստծո ժողովրդի կարիքը չպիտի խոսեմ, ես ինչ որ բաներ պիտի հնարեմ, պատմեմ, դուք էլ լսեք, ուրախանաք, մեր հեքիաթը ավարտենք, գնանք։ Է ուր գնանք, մինչև երբ գնանք, պիտի կանգ առնենք ու տեսնենք, մենք տիրոջից ենք այս բանը խոսում, մենք տիրոջից ենք այս բանը լսում, եւ որ պտուղ ենք տալիս, արդյոք ոնց որ Երեմյանը ասում, ես քեզ ընտիր ձիթենու նման տնկեցի, որ պտուղիցդ ուտեմ ուրախանամ, թե մենք մեր չար պտուղներն ենք տալիս, որը Աստծո աչքին գարշելի է անգամ։ Ու տեսեք ինչ է ասում Հիսուսը. Ոչ թե ամեն ով որ ինձ Տեր, Տեր է կոչում, եւ այս Տերը այն բառն է, որ Աստծոն է վերաբերվում, ոչ թե այն հարսուփեսի Տերը, օրինակ բերեմ, եկեղեցում տղային ասում են Տեր ես, հա՞, այդ տեսակ Տեր չէ, երկինք երկիր արարող Տեր, ինչ կանի՞, երկնքի թագավորությունը կմտնի, ամեն Տեր Տեր ասող չպիտի մտնի, մենք էլ զգուշանանք, ինչի է մեզ բաները ձեզ ասում, ո՞ւմ ա պետք մեր այս կան չարչարանքը, եթե մենք իրական մի օր երկնային թագավորության դուռը չպիտի բացենք ու ներս մտնենք, եթե իրական մեր պատարագի ժամանակ մշտական հնչող, որ Հիսուսը երկրորդ անգամ պիտի գա դատելու կենթանիներին ու մեռելներին, որ մենք ուրախ չպիտի գնանք ու կանգնենք այդ դատավորի առաջ, համաձայն եք թե չէ։ Մի քանի օր առաջ թորս նայում է Պողոսի ֆիլմը, այս խեղճը նայում է Պողոսը մեծ առաքյալը, տեղ ինչ-որ մարդկանց են քարկոծում, արուն լվանում, դրել են այդ բաներով են ծեծում, մտրակներով, տատի ասում, այս մարդիկ ինչի սենց արուն լվա են լինում, ինչ ա, սրանց պատմությունը ինչ ա, սերեխում ու չի տեղավորվում, Պողոսն ինչ կապ ունի սրա հետ, ուներ, չէ։ Պողոսը ինքը խոստովանում ասում է, թուղթ էի վերցնում, շատերին բանտի էի մատնում, այդ բանտում չէին մեծ արում ու եսի մինչ անում, Հովսեփը մատրվակապետին ասում է, որ դուրս գաս, ինձ հիշի, ես էլ ես նեղտեղից դուրս գամ էլի, բանտը շատ նեղտեղ է, ասում են բալես, դրանք են մարդիկ էին, որ ամեն գնով Աստծոն հավատարիմ էին ու ծեծում էին աշխարհի մարդիկ, ասես տատի մեզ էլ պիտի ծեծեն, հա ասի բալես, երեխեն մտածեց, դե որ ծեծեն Ստեփանոսն էլ մեռելա, Երանի մենք էս երեխեքի չափ հավատ ունենանք, ասես տատի ես էլ կմեռնեմ, բայց որ երկինք գնամ, դրանից առաջ Երեմիայի ֆիլմն ա տեսե, մի հատ Երեմիային պինդ կպաչե, Երանի մեր ուշ ու միտքն էլ լինի այդ ֆիլմի մեջ, հանձն առնենք այդ բոլոր բաները, մենակ թե այնտեղ հանդիպենք այս մարդկանց ու պինդ պաչենք։ Ասելիքս ինչ է, Հիսուսի պահանջը, պիտի ասենք, քո անունով մարգարեություն ենք արել, Հիսուսն ասելույա ոչ, քո անունով դևեր ենք անել, Հիսուսն ասելույա ոչ, քո անունով ինչ ենք արել,
հրաշքներ են գործը Հիսուսն ասելույա ոչ։ Բա ի՞նչ անենք, Հիսուս ջան, հլը տես ինչեր ենք արել հսկայի նման, իզուրել արել ենք ժողովուրդ ջան, եթե մեր նպատակը չի եղել, Աստծո կամքը անենք։ Այն անգամ մեկն եկել ասում է, մեկը եկավ իշխանություն բանացրեց, դևերն հանեց գնաց, դևերն եկան իսկ ծեծեցի։ Լավ իշխանությունն է։ Հավատացեք, մեր բոլոր բանեցրած իշխանությունները մարդկանց այդ օրն են գցելու։ Որովհետև մենք առաջինը պիտի փնտրենք Աստծո կամքը։ Ոնց որ Երեմիայի մեջ է ասում, ես հա ուզեցի Իսրայելին սովորեցնեի, որ դու լսի իմ ձայնը, դու լսի իմ խոսքը, ինչ թելադրում եմ մետ առաջ։ Հիմա հին ու նոր ուխտը իրար հետ կապ ունեն, անպատճառ կապ ունեն։ Հին ուխտում էլ, նոր ուխտում էլ Աստված մեկ է և իր պահանջը մեր բոլորից մեկն է, իր ձայնը լսենք ու իր ուզածը անենք, ճանաչենք երկինք երկիր արարող Աստծոն ու նրա կամքը կատարենք, ոչ թե մտածենք էս անենք, էն անենք, մնացածից տարբերվենք։ Ճիշտ է թե չէ։ Ուրեմն եկեք այսօր այս մեր անշուք դահլիճից գնանք շուքով Աստծո փառքի թագավորությունը, խոսենք իր հետ ու ասենք, ինչ ես ուզում, որ անեմ, որ հանկարծ չգամ դեմդ կանգնեմ, ես իմ արածները թվարկեմ, դու էլ այդ խոսքը հիշեցնես, որ հոր կամքը կատարեիր, թող հոր կամքը բոլորիս վրա, բոլորիս զավակների կյանքում, բոլորիս ընտանիքների մեջ գերիշխող հրաման լինի ու ամեն բանում փառավորվի ամենասուրբ երրորդության անունը, ամեն։